Շարունակում ենք։ Արտգործ նախարար Արարատ Միրզոյանը այսօր Լիտվա է մեկնել, առանձնազրույց ունեցել լիտվացի գործընկերոջ Գաբրիելյոս Լանդբերգիսի հետ։ Արդեն ընդլայնված կազմով հանդիպմանը քննարկվել է հարցերի լայն շրջանակ, թե երկողմ, թե Եվրամիության ձևաչափով համագործակցության, թե տարածաշրջանային թեմաների համատեքստում։ Նախարարների հանդիպմանը հաջորդել է Լիտվայի և Հայաստանի արտաքին գործերի նախարարությունների միջև Եվրոպական միությանն առնչվող հարցերի շուրջ համագործակցության վերաբերյալ փոխմբռնման հուշագրի ստորագրումը։ Երկու արտգործնախարարները նաև համատեղ ասուլիս են տվել։ Միրզոյանը նշել է, թե պայմանավորվածություն է ձեռք բերվել խորացնել Հայաստանի և Լիտվայի կապերը մի շարք ոլորտներում, ինչպես օրինակ՝ տնտեսություն, բարձր տեխնոլոգիական էներգետիկա, туризм, մշակույթ, կրթություն։ Միրզոյանը նաև շեշտել է Լիտվայի solidarությունը մեր երկրի համար դժվարին իրավիճակներում։ Նրա խոսքով դրա վառ դրսևորումներից էր վերջերս Լիտվայի տրամադրած աջակցությունը երկրի հյուսիսում տեղի ունեցած ջրհեղեղից հետո։ Արարատ Միրզոյանը նաև նկատել է, թե Հայաստանն ադրբեջանի Ջանից դեռ պատասխան չի ստացել ավելի վախարված առաջարկին, այն է մեկ կամսվա ընթացքում ամբողջացնել ու ստորագրել խաղաղության պայմանագիրը։ Միրզոյանի խոսքով, բացի այն, որ Բաքուն դեռ չի պատասխանել, նաև նոր պահանջներ է առաջադրել, որոնք առնվազն հարցեր են առաջացնում Ադրբեջանի անկեղծության և տարածաշրջանում խաղաղության հասնելու ցանկության առումով։ Լիտվայի արտաքին գործերի նախարար Գաբրիելյոս Լենդբերգիսը հայտարարել է, որ Լիտվան կաջակցի Հայաստանին դեպի Եվրոպա գնալու ճանապարհին։ Լիտվան առաջինը ճանաչեց Հայաստանի անկախությունը և մենք ուրախ ենք օգնելու այն դժվարին, բայց կարևոր քայլերին, որոնք նրանք անում են դեպի Եվրոպա գնալու ուղղությամբ, ասել է նա։ Վիլնյուսում Միրզոյանը հանդիպել է Բելարուսական անդիմության առաջնորդներից մեկի, նախագահի նախին թեկնածու Սվետլանա Տիխանովսկայայի հետ, այլ մանրամասներ չեն հաղորդվում։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանը չի մասնակցի հունիսի 21-ին Ղազախստանում կայանալիք ՀԱՊ կանդամ երկրների արտաքին գործերի նախարարների խորհրդի նիստին, այս մասին հայտնել է արտգործնախարարության խոսնակը։ Հունիսի սկզբին էլ հայտնի դարձավ, որ Հայաստանը չի մասնակցում հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության խորհրդանական վեհաժողովի խորհրդի նիստին։ Օրեր առաջ էլ Հայաստանի պաշտպանության նախարարը հրաժարվել էր մասնակցել ՀԱՊ պաշտպանության նախարարների խորհրդի նիստին, նշելով, թե դեմ չեն սահմանափակ ձևաչափով որոշումների ընդունմանը։ 2022 թվականից հետո կազմակերպությունը չցանկացավ քաղաքական գնահատական տալ Հայաստանի ինքնիշխան տարածք Ադրբեջանի ներխուժման փաստին։ Դրանից հետո Հայաստանը հետ կանչեց ՀԱՊԿ-ում իր մշտական ներկայացուցչին, հրաժարվեց կազմակերպության գլխավոր քարտուղարի տեղակալի քվոտայից, չմասնակցեց զորավարժություններին, գագաթնաժողովներին։ Ապրիլի սկզբին էլ ՀԱՊԿ-ից նշել էին, թե Հայաստանում իրենց պատասխանատվության ոլորտն են համարում Հայաստանի ինքնիշխան տարածքը կարգավորված պետական սահմաններում, այսինքն Հայաստանի սահմանները չեն ճանաչում, քանի դեռ չեն կարգավորվել։ Ալմատիում կայացած նիստում ՀԱՊ գլխավոր քարտուղար Շիմանգալի Թասմագան Բետովն էլ հայտարարել էր, թե կազմակերպությունը հույս ունի, որ Երևանը կհստակեցնի կառույցի հետ իր հարաբերությունների հեռանկարները։ Ռուսաստանի փոխարտգործնախարար Միխայել Գալուզինը մեկնաբանել է Միրզոյանի որոշումը չմասնակցել արտգործնախարարների խորհրդի նիստին, հայտարարել, թե Մոսկվան հուսով է Երևանում կհասկանան, որ ՀԱՊ քարտակը բոլոր հնարավորությունները ընձեռում է տարածաշրջանային անվտանգության ապահովման հարցերով համագործակցության համար։ Գալուզինը նաև նշել է, թե հարավային Կովկասում արևմուտքի օրակարգը միշտ չէ, որ համապատասխանում է տարածաշրջանի երկրների շահերին։ Նախորդին էլ Կոմսոմոլսկայա Պրավդա թերթին տված հարցազրույցում նա հայտարարել է, թե Միացյալ Նահանգների, Եվրամիության ու ՆԱՏՕ-ի ներկայացուցիչները կոչ են անում Երևանին խզել բոլոր կապերը Մոսկվայի հետ և ձգտում են դուրս գալ մեր ընդհանուր ինտեգրացիոն ասոցիացիաներից։ Մենք տեսնում ենք, որ Հայաստանին ակտիվորեն գրավում է եվրոպական հեռանկարը։ Դժվար չէ կռահել, որ երկրին կհամոզեն հրաժարվել այն մեխանիզմներից, որոնք վերջին տարիներին ռեկորդային աճ են ապահովել իր տնտեսությանը։ Ռուսաստանի հետ տնտեսական կապերի խզումը կնշանակի հայկական բիզնեսի հիմնական շուկայի կորուստ, ասել է ռուսաստանցի պաշտոնյան։ Գալուզինը նշել էր, թե արևմտյան նարատիվների ազդեցության տակ տեղի է ունեցել երկկողմ քաղաքական շփումների կտրուկ նեղացում։ Երևանից գնալով ավելի հաճախ են հնչում Ռուսաստանի ՀԱՊԿ-ի անվտանգության առկա համակարգի իր բարերով անհիմն քննադատություններ։ Ինչ էլ որ լինեն արևմտյան երկրների խոստումները, որոնք Հայաստանի իշխանություններին դրդել են սառեցնել մասնակցությունը կազմակերպությանը, ՀԱՊԿ-ին որպես Հայաստանի անվտանգության ապահովման մեխանիզմի արդյունավետ այլընտրանքներ չկան, վստահ է Գալուզինը։
Մոսկվան ակնկալում է կապանում հյուպատոսություն բացել մոտ ապագայում, 10-ին տված հարցազրույցում ասել է Ռուսաստանի փոխարտ գործնախարար Եվգենի Իվանովը, հստակ ժամկետներ դիվանագետը կրկին չի նշել, միայն ասել է, ակնկալում են, որ այն տեղի կունենա մինչև տարեվերջ։ Դեռ 2023-ի նոյեմբերի 2-ին էր Ռուսաստանի կառավարությունը հավանություն տվել կապանում գլխավոր հյուպատոսություն բացելու համաձայնագրին։ Ավելի վաղ Հայաստանի արտաքին գործերի նախարար Միրզոյանը հաստատել էր, որ Մոսկվան կապանում հյուպատոսություն բացելու ցանկություն է հայտնել Երևանը նել համաձայնություն տվել։ Կապանում Ռուսաստանի գլխավոր հյուպատոսությունը կդառնա երկրորդը Հայաստանում, առաջինը Գյումրիում է։ Ներկայումս Սյունիքի մարզում գործում է միայն Իրանի հյուպատոսությունը, թե Ֆրանսիան ևս ցանկություն է հայտնել կապանում հյուպատոսություն բացել։ Այժմ զրուցելու եմ Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար իրավապաշտպան Արթուր Սաքունցի հետ։ Բարի երեկո, պարոն Սաքունց, շնորհակալություն մեզ միանալու համար։ Բողջունիերս, պարոն Ոսկանյան։ Պարոն Սաքունց, այսօր երբ ես հետևում էի Եվրամիության անդամակցության թեմայով հանրակրի անցկացնելու շուրջ օրակարգի վերաբերյալ քաղաքասարակության նաև ներկայացուցիչների քննարկմանը, դուք հիշեցիք Ռուսաստանի նախագահի այց Հյուսիսային Կորեա և Կիմ Չեն Ընի հետ Պուտինի ստորագրած ռազմավարական գործընկերությունը և կարծիք հայտնեցիք, որ գուցե Հյուսիսային Կորեան ևս դառնա ՀԱՊԿ-ի կամ ԵԱՏՄ-ի անդամ, որքան եք դուք այսպես ասեմ, իրատեսական համարում նման զարգացումը և այդ հնարավոր նման զարգացման դեպքում, հա, Հայաստանը որտեղ է լինելու։ Տեսեք, խնդիրը ոչ միայն նրանում է, որ հավանական է, ես գտնեմ, որ հավանական և ինչու, որտեղ ըստ էության Ռուսաստանի դաշնությունը հանձինս Պուտինյան ռեժիմի գտնում է խորը միջազգային մեկուսացման մեջ, անգամ Ռուսաստանի դաշնությունը որոշել է լքել ԵԱՀՊ-ի կառույցը, միջխորհրդ հանրական վեհաժողովից նաև դուրս գալու մասին է որոշում կայացրել։ Մենք ականատես ենք լինում հանձինս Պուտինյան ռեժիմի ավտորիտար ռեժիմների կոնսոլիդացիայի պրոցեսի։ Պուտինը հիմա միայն մեկ խնդիր ունի, հնարավորին չափով ձևավորել բռնապետական ռեժիմների կոալիցիա, որպեսզի ինքը իրապես կարողանա դուրս գալ այդ միջազգային մեկուսացումից։ Դե պարզ է, Բելարուսը արդեն որպես սատելիտ պետություն, Ղազախստանի նկատմամբ ունի ազդեցություն, Ղրղստանում ըստ էության ընդունվեց ռուսական այդ ինոագենտի մասին օրենքը, Տաջիկստան ամբողջությամբ իր զգողության տակ է, Ուզբեկստան այցելությունը հիշում եք կատարեց և հերթական այցելությունը Կորեա, այսինքն այս բոլոր այն պետություններում այցելությունները, որոնց տարածքում գտնում է, որ իր համար սպառնալիք չէ միջազգային քրեական դատարանի կողմից, դատարանի դատախազի կողմից տրված ձերբակալման սանկցիան իրագործելու, այսինքն ինքը ապահովված է, որ այդ պետություններում չեն ձերբակալելու, այդ պետություններն է համարում ապահով իր համար և հետևաբար նաև այդ պետությունների միջոցով է փորձում այդ կոնսոլիդացիան ձևավորել։ Եթե ոչ Կորեայի այսպես կոչված ժողովրդադեմոկրատական պետություն, ապա ուրիշ էլ ով կարող է լավագույն թեկնածուն հանդիսանալ այդ կոալիցիայի, բնականաբար Կիմ Չեն Ինի այդ մարդակերական ռեժիմը։ Փորձերը ներգրավելու կամ այդ կոալիցիայում ընդգրկելու Չինաստանին տեսնում ենք, որ չի ստացվում։ Դե պարզ է, Չինաստանի տնտեսական հզորությունը, ռազմական հզորությունը անհամեմատ են, հա, Ռուսաստանի դաշնության հետ և բնականաբար Չինաստանը չի կարող համակերպվել կամ ընդունել, որ կարող է ընդգրկվել մի կոալիցիայի մեջ, որում դոմինան դեր ունենա, ասենք թե Պուտինյան ռեժիմը։ Պուտինն էլ չի կարող համակերպվել, որ ասենք թե այդ ավտորիտար կամ բռնապետական կառավարման
ակումբում, հա, պետությունների ակումբում դոմինանտ դեր ունենա Չինաստանը։ Բնականաբար, հա, այսինքն այստեղ Չինաստանի հետ կապված հարցը ընդամենը առանցքային կամ գլխավոր դերակատարի հետ կապված հարցով, եթե չէ ըստ էության Չինաստանը չի էլ դեմեղնի, հա, նման թևի տակ ակումբ ունենալ, բայց բոլոր դեպքերում Չինաստանը բոլորովին լինելով ավտորիտար պետություն, բոլորին այլ քաղաքականություն է վարում, չնայած նախագահի օրոք շատ ավելի կոշտացավ, հա, ազատ համեմատաբար, հա, այդ տնտեսական նկատուն եմ ազատությունները։ Այսինքն, հա, ի դեպ ավելացնեմ նաև, որ Կուբա Կարիբյան ծով ռուսական ռազմանավերի այցելությունն էլ այդ նպատակը ունի, հա, կարծես թե խորհրդային միության օրոք գոյություն ունեցած այդ ուրեմն մոդելը, հանցինս հիշում եք, Վարշավյան պայմանագրի կամ չգիտեմ սոցիալիստական լագերի, հա, ուրիշ ինքը մոդել չունի, նոր մոդել չի կարող առաջարկել այս այդ մեկուսացման պայմաններում, դրա համար առավել քան իրական եմ համարում, այսինքն սա համարում եմ այդ ավտորիտար ռեժիմ ունեցող, բռնապետական ռեժիմ ունեցող արևմտյան ժողովրդավարության հետ ակնհայտ հակասություն ունեցող ռեժիմներով, հա, պետությունների կոնսոլիդացիայի միտում այդ տարբեր այդ այցելությունները պաշտոնական։ Շատ քիչ է իհարկե այնտեղ նշվում, թե ինչի մասին է խոսքը, երկկողմ հարաբերությունները եւ այլն, բայց իրականում հիմնական նպատակը ելնելով Պուտինի վարքագծից վերջի մեկ տարվա ընթացքում այդ նպատակն է հետապնդում։ Հիմա շատ կարևոր հարց է, լավ, մենք որն է մեր դիրքորոշումը կամ որն է մեր տեղը այդ պրոցեսի մեջ։ Մի կողմից այդ փորձի չարաշ նշեցիք Հայաստանի արտաքին գործերի նախարարի այցը Լիտվա, եւ ոչ միայն Լիտվա, այլ տարբեր եվրոպական երկրներ, նկատում եվրոպական միության անդամ պետություններ, մյուս կողմից հայտնի հանդիպումը Եռակողմ, Միացյալ Նահանգների պետքարտուղար, ԵՄԵ-ի ղեկավար եւ Նիկոլ Փաշինյանի բրյուսելյան հանդիպումը եւ նաեւ Միացյալ Նահանգների ամենաբարձրաստիճան պաշտոնատարանց անձ պարբերական այցը Հայաստան, սա նշանակում է, որ Հայաստանը փորձ է անում դիրքավորվել այն իմաստով, որ չհայտնվի այդ ավտորիտար ռեժիմով պետությունների ակումբում, որտեղ այնտեղ ուղղակի անելիք չունի։ Ոչ միայն անելիք չունի, այլ նաև ինքը այդ ակումբը, ենթադրյալ ակումբը, հիմա անունը կկոչվի ՀԱԲԿ, թե հետո ինչ-որ նոր անուն կհորինենք, անբան, դա չի էությունը։ Հայաստանը տեղ անելիք չունի եւ ավելին Հայաստանի նման պետության համար այդեղ շահերը ընդհանրապես գոյություն էլ չունեն եւ չեն էլ կարող ունենալ։ Հիմա չէ, կարծում եք, բանը Բելարուսի շահերը Ռուսաստանի համար էական նշանակություն ունեն, թեկուզ, հա, Լուկաշենկոյի ռեժիմի կնեպում։ Ինքանու իշքանու, որ Բելարուսի տարածքը կարող է օգտագործել, ասենք, միջուկային մարտագլխիկների կամ միջուկային թեկուզ սահմանափակ կիրառման զենքի տարածքի ուրեմն տեղադրման, հա, տարածք ընդամենը է, թե չէ իրան չի դարձքում Բելարուսը կամ Բելարուսի ժողովրդի շահերը կամ քաղաքացիների շահերը։ Ուղղակի ինձ մեկ-մեկ հետարկում է, թե երբ այդ X ժամը լինի, երբ որ Հայաստանը կհայտնի, որ ոչ միայն դադարեցնում, այլ դուրս է գալիս այդ կառույցներից։ Ես ունեմ ընդամենը մեկ ենթադրություն, որ ամենայն հավանականությամբ կամ Հայաստանը սպասում է, որ իրեն պետք է դուրս անեն, ժամանակին այդպես եղել է Ուզբեկստանի պարագային, որ ՀԱԲԿ-ի անդամ էր, այնուհետև երկար ժամանակ չէր մասնակցում ՀԱԲԿ-ի ուրեմն հանդիպումներին եւ ուղղակի հայտնեց, որ ինքը, քանի որ չի մասնակցում, ինքը դադարեցնում է կամ հետո իր անդամությունը դադարեցել։ Կամ մեկ մի տարբերակը, որ իրեն հեռացնեն, իսկ չեն հեռացնելու։ Հիմա Ռուսաստանին շարի չի բխում ՀԱԲԿ-ի որևէ անդամ պետության, թեկուզ դուրս անել, որտեղ նույնիսկ ենք կրկնում կոնսոլիդացիան իր գերի նպատակն է, անկառնայից այդ անդամ պետությունները ինչ վերաբերմունք ունեն կան շահերն են։ Եվ այդ կամ ուրեմն Հայաստանին են դուրս անելու, դա ասենք լավ էլ չես աշխատում, կամ ստիպելու են
կամ ճնշում են ճնշումներին բանեցնելու։ Այստեղ այդ ճնշումների բանեցման հետ կապված ես իհարկե ունեմ մտահոգություն, որտեղ այդ ճնշումը ասած Հայաստանի պարագայում ունենալու է տարբեր դրսևորումներ։ Գազի մատակարարման դադարեցում, ռուսական բազան մեր մոտ է ներքին, ուրեմն անկայունության հրահրում, որի փորձերը մենք տեսանք ու այդպես էլ հաջողություն չունեն և չէին էլ կարող ունենալ, որովհետև խոսքը ոչ թե այն է, որ հանրության մեծ մասը ուրեմն հավանություն է տալիս իշխանության քաղաքականությունը ամբողջովին, չնայած բավական մեծ է նաև այդ մարդկանց թիվը, այլ նրանք չեն կարող և հավանություն չեն տալիս այդ ուժերին, որոնք արքեպիսկոպոսի, հա, թե եկեպիսկոպոսի, չգիտեմ, գլխավորության փորձեցին բանանել, այդ ընդվզումը առաջացնել։ Եվ չունենալով այդ քաղաքական հենարանը, սոցիալական հենարանը, իրենց մնում է տարբեր դիվերսիաններ և տարբեր ճնշումներ, այսինքն հանրային դժգոհություն առաջացնելուն ուղղված տարբեր գործիքներ։ Կրեմլի գործիքակազմ այդ առումով լայն է, ինքը չունի տնտեսական այդ հզորությունը, որ զարգացման համար, մեզ համար որևիցե զարգացումից, հա, զարգացման համար նշանակություն ունեցող ինչ-որ գործոն մեզ չտրամադրի, ինքը ընդհանրապես զարգացման հետ կապ չունի, բայց ինքը կարող է խոչընդոտել զարգացումները, խնդիրները առաջացնել, և այս առումով ես չգիտեմ, թե Հայաստանի կառավարությունը ինչ է անում այդ հնարավոր կամ ենթադրյալ ու մեծ հավանականություն ունեցող այդ ճգնաժամերը հաղթահարելու, կառավարելու և այդ տարտարոսի այդ ճանապարհը, որ անխուսափելիորեն պետք է անցնենք, ի վերջո անջատվելով, հա, կամ կախվածությունը Ռուսաստանից վերացնելու ուղղությամբ, ինչ ջանքեր է գործադրում։ Սա հարցեր են, որոնց պատասխանները ես չունեմ, և հանրությունն էլ չունի, և կարծում եմ, եթե իշխանությունը հստակ ծրագիրը ներկայացնի, թե ինչպես է պատրաստում դրանք անել, իսկ դա պարտավոր է ներկայացնել, ես վստահաբար ասում եմ, որ հանրության կողմից վստահությունը անհամեմատելի կբարձրանա, որ որևէ ցանկացած ոտնձգություն Հայաստանի նկատմամբ կունենա ոչ թե իշխանության դեմագրավումը կամ, չգիտեմ, այդ ագրեսիվ փոքրամասնության, որ ինչպես ես որակավորում եմ նրանց հավանությունը, այլ հանրության դիմադրությունը, հանրության կողմից, ուրեմն այդ դիմադրումը տանելը, հա, որովհետև հանրությունը պետք է պատրաստ լինի։ Իդեպ ասեմ, որ հենց Ուկրաինայի դեմ ագրեսիայի, Ռուսաստանի ագրեսիայից հետո, երբ որ այդ գազային մատակարարման հետ կապված հարցեր էին, ինչու՞ հիշում եք, թե ինչպես էին Կրեմլից ասում, բա Եվրոպան սառելու է, ձմեռը չի անցկացնելու, հա, 22-ից 23 թվականի ձմեռը, տեսանք ինչպես անցկացեց Եվրոպան, բայց ինչպես անցկացեց Եվրոպան, ինքը խնայողության բավական լուրջ ռեժիմ մտցրեց, հա, ընդհանուր միջև բնակարաններում 19 աստիճանից բարձր չպետք է ջեմ աստիճանը լիներ, այդպիսի մեխանիզմ, մարդիկ հասկանալով, գիտակցելով, թե ինչի համար է, որպեսզի Կրեմլի ազդեցությունը քաղաքական, հա, այդ գազի մատակարարման միջոցով կամ գազ միջոցով քաղաքական ճնշումը չլինի, որպեսզի ուրեմն կարողանան լիարժեք աջակցեն Ուկրաինային դիմագրավելու համար Կրեմլի ագրեսիան, մարդիկ գնացին այդ գիտությունը և իշխանությունները աշխատանք տարան իրենց հասարակության հետ, և նույնիսկ Կրեմլի հույսերը, թե իբր հանրության մեջ դժգոհություններ են առաջանալու այդ տնտեսական դժվարությունների, դա էլ չարդարացանք։ Ես այն չի համարայն նշում այս օրինակները, որ այո, Եվրոմիությունը, Արևմուտքը, ժողովրդավարական պետությունները, հենց ժողովրդավարությունը իր բոլոր թերություններով հանդերձ, խնդիրներով հանդերձ, դա այն մեխանիզմն է, որ կարողանում է երաշխավորել, ստեղծել և ցույց տալ պետության ու հասարակության դիմադրողականությունը արտաքին մարտահրավերների հետ կապված։ Մենք հիմա ունենք շատ լուրջ խնդիր, դա Ադրբեջանի հնարավոր ագրեսիան է, և կարծում եմ, կամ սպառնալիքները, որը ունի մեծ աջակցություն Կրեմլի կողմից, դա մենք էլ գիտենք, և այդ ուղղությամբ իհարկե Արևմուտքը նույնպես պատրաստական է մեզ աջակցելու, վերջի ուրեմն այդ գնումը ֆրանսիական, որը ուղղակի հոգեխանգարմունքի հասցրեց Բաքվին, այն իմաստով, որ բա այդ ինչ եք անում, ինչ եք ֆինանսավորում կամ աջակցում Հայաստանին,
այն դեպքում, որ ինքը շարունակում է իր ռազմական պոտենցիալի մեծացումը։ Այսինքն, այստեղ Հայաստանի իշխանությունը հանձին, դե ասեցի, ընդդիմությունից հույս չկա, որտեղ ընդդիմության համար ինչքան թույլ է լինի Հայաստանը ինքան լավ, որտեղ ինքը իշխանության խնդիր է ուզում լուծի, ձև ցախողումը այդ եվրոպական ինտեգրման ինչքան լինի, այնքան ինքը տարածք է ստանում, հնարություն է ստանում, հա, իր գոյությունը սոցիալական հիմնան ստեղծելու։ Ուզում եմ ասել, Հայաստանի տեղը չի կարող լինել այդ մարդակեր հակամարտկային ռեժիմների շարքում, մենք դրա համար չենք արել հեղափոխություն, և իշխանությունը ուղիղ ունի պատասխանատվություն, անկախ նրանից ընդդիմությունը այդ պահանջները ներկայացնում է թե ոչ, ասենք թե շատ ավելի ժողովրդավարական չէ, օրակարգ բնականաբար ակնկալի չկա, բայց իշխանությունը ունի պատասխանատվություն հստակ կանխատեսելի, իրականանալի, ծրագիր առաջարկելու, այս ուրեմն անցումը կատարելու, որտեվ այո, շատ կարևոր է հանրաքվեն և եվրոպական ինտեգրման հարցը օրակարգ դարձնել, քաղաքական օրակարգ, որտեվ օրակարգ ուղղակի խճճող աղավաղված է, Հայաստանում քաղաքական օրակարգ աղավաղված է, հայ հանձին ասած դեն ժողովուրդ, բայց շատ կարևոր է, որ մինչև որևէ տեղ ինտեգրվելու համար պետք է մի տեղ եղածներից դուրս գաս, սա շատ կարևոր է, իսկ այս դուրս գալու հետ էլ կապված նույնիսկ կրկնեմ, պետք է այդ բազմաթիվ հարցերը լուծել, և ոչ միայն լուծել, այլ նաև լուծելու վերաբերյալ հստակ, չափելի, կանխատեսելի, վստահելի, հանրությանը իրազեկող, հա, իրազեկելու միջոցով, պատրաստելու միջոցով այդ ծրագիրը ներկայացնել։ Եվ պարոն Սաքունց, երբ խոսում ենք օրինակ Ռուսաստանի նույն այդ միջազգային մեկուսացման կամ աշխարհի դեմ դիմադրության մասին, Հայաստանը այո, սառեցրել է օրինակ նույն Ռուսաստանի առաջնորդությամբ կազմակերպություններից մեկում իր մասնակցությունը, բայց շարունակում է լինել անթափ։ Արդյոք դա չի ենթադրում, որ Հայաստանը ևս այդ մեկուսացման ազդեցության կրողներից մեկն է, աշխարհի դեմ այդ դիմադրության կողմերից մեկն է, և սա արդյոք իրավական անվտանգության հարցեր մեզ համար չի առաջացնում։ Հայաստանի իշխանությանը դեռևս հաջողվում է միաժամանակ գտնվել երկու տարբեր չափումներում, եթե կոպիտ ասեմ, միաժամանակ փորձել նստել երկու աթոռների վրա, բայց դա երկար չի կարող տևել, պարոն Ոսկանյան, չի կարող այդ Հայաստանին տրվել այնքան ժամանակ, որ ինքը փորձի այսպես կոչված կոմպլիմենտարություն խաղալ, մնալ ու այդ տոտալիտար կառավարման ռեժիմով պետությունների հետ մի ուրեմն միջպետական պայմանով ուրեմն կառույցներում միաժամանակ ակտիվորեն հա ինտեգրման փորձեր անել կամ ցույց տալ այդ ուղղությամբ ջանքը կամ կամքը, որովհետև այդ ժամանակահատվածը, որը կարող է Հայաստանին ներվել կամ տրամադրվել, անվերջ չի կարող լինել։ Այլ բանը նույնիսկ կրկնեմ, թե ժամանակը Հայաստանը իր նոր այդ արևմտյան գործընկերների հետ, որոնց հետ շատ ավելի սերտ է համագործակցություն հիմա, և որը խոստովանում են նաև ռուսական Կրեմլի ներկայացուցիչները, ինչ պայմանավորվածություններ, ինչ խնդիրներ են լուծում, որտեղ ոչ միայն հանդիպումներն են կարևոր, այլ հանդիպումների արդյունքում ձեռք բերված պայմանավորվածությունների իրականացումը, հա, եւ պարզ է, որ այդ պայմանավորվածությունների համար օբյեկտիվորեն խոչընդոտ է քո անդամությունը ԵԱԿ-ի հետ, եթե դու տնտեսական դիվերսիֆիկացիայի կամ տնտեսական զարգացման ծրագրերից մշակում կամ նախ կանխատեսում, որ մշակես կամ փորձես իրագործես, եթե ռազմական կամ պաշտպանական անվտանգային առումով իհարկե էլի գալիս ես, որտեղ սահմանափակված ես ուրեմն հապկով, ի դեպ ասեմ, հայ-ռուսական պայմանագրերն էլ սահմանափակող ազդեցություն են, գազի մատակարման պայմանագիրը շատ լավ գիտի հանրությունը, որ մոնոպոլ դեր ունի, այդպիսին են կնքել, այդպես են պայմանավորվել նախկինները ռուսական կողմի հետ, ոնց է հաղթահարվելու, շատ հակված հարց է, օրինակ ոնց է կանելու այդ խնդիրը, որ լուծվի, պետք է ճանաչել այդ պայմանագիրը, հակասահմանադրական, հա, կամ ենթադրենք հնարավոր տնտեսական արբիտրաժում, եթե հայց ներկայացվի, դրա համար պատշաճ շիմքեր կան, որպեսզի Գազպրոմի ուրեմն
դոմինանտ հա դերը, որ ինքը առանձնահատկություն մենք իրանք չունենք այլ պետություններից, հա, ինչ որ քանակից ավելի գազ կամ էներգակիրներ ներկուցել եւ այլն, վերջնաշով այս հարցեր կան, ասենք, կամ ռուսական բազայի հետ կապված հարցեր, այսինքն մենք ռազմական ներկայության ենք, հա, որտեղ մի բան է հենակետերի հերացնելը, որոնք բացարձակապես որևէ միջպետական պայմանագրով հիմնավորված չէր, հա, կամ մի բան է Սվարտնոցից սահմանապահ ծառայության հերացնելը ընդհանրի միջև այս տարվա օգոստոսի ամիսը, բայց մի բան է հենց ռուսական սահմանապահների ուրեմն հերացումը հայ-թուրքական հայ-իրանական սահմանին կամ ռուսական բազայի հերացումը, ցանկացել որոնք պատասխաններ մենք չունենք, հասկանու՞մ եք, եւ իշխանություն չի տալիս, եւ այս ստանում անկողմնակալ դիտորդի մոտ, ասենք կողքից նայողի հայացքով հարցեր են գալիս, լավ, դու գնում ես հանդիպում ես, լավ ես անում, պայմանավորում ես եւ այլն, բայց որն է այն խոչընդոտների թվարկած, հա, վերացման ճանապարհը, լուսման ճանապարհը, ի՞նչ է կանում, եթե կան խոր ինչ որ պայմանավորվածություններ, որոնց մասին դեռևս հրապարակային չեն ասում, ես չգիտեմ, բայց չեմ կարծում, որ չասելով կամ չներկայացնելով կամ քայլեր չանելով, չանելու համար ինչ որ երկար ժամանակ կարող են ուրեմն հանդուրժել այդ իրավիճակը, հենց նույն արևմուտքը, հա, սա հարցեր են, որոնք իմ կարծիքով եւ հանդուրժումը եւ միջազգային գործընկերները պետք է հստակ ունենան այդ պատասխանները, չի նա այդ պատասխանները տրվում են, թե չէ ժամանակի գործումը շատ որոշիչ է, այսինքն շատ կարևոր հանգամանք է, պետք է կարողանալ այո դիմագրավել ագրեսիան, հնարավոր ագրեսիան Ադրբեջանի կողմից կամ ռուս-ադրբեջանական տանդեմի կողմից, որոնց հստակ կաչակցի Թուրքիան, պետք է կարողանալ կանխել Թուրքիայի հնարավոր աչակցությունը Ադրբեջանին, այդ որպես ՆԱՏՕ-ի անդամ, եւ այստեղ կարևորը մենք տեսանք, չէ՞, որ Թուրքիան իր բոլոր դժկամությանը, ասենք թե Շվեդիայի կամ Ֆինլանդիայի եւ Ֆինլանդիայի անդամակցությանը, այն ամենայնիվ գնաց համաձայնության, այսինքն կան, չէ՞, ինչ որ լծակներ Թուրքիայի վրա ազդող, հիմա այդ որպես լծակները գործեն Թուրքիայի վրա ի նպաստ Հայաստանի շահերի, դեռ նշանակում է բավական լուրջ աշխատանք պետք է կատարել այդ լծակները ունեցողի հետ, հա, իսկ դա կարող է լինել, եթե այդ դու քո շահերը եւ այդ լծակներ ունեցողի շահերը կարողանան համընկնել, եւ այս առումով այո, Մոսկվան շատ լուրջ անհանգստացած է, լուրջ անհանգստացած է, եւ այդ անհանգստությունը խոս բառեր չեն, մենք գործ ունենք մի ագրեսոր պետության հետ, հիմա մենք ինչպես ենք այդ անհանգստությունները, որպեսզի չդառնան կամ իրականություն կամ կանխել այդ հնարավոր իրականություն դառնալը, դիմագրավելու, սա շատ լավ հարցեր է, շատ լուրջ հարցեր է, եւ մի բան է ուզել, ասենք թե եվրոինտեգրման, մի բան է եվրոինտեգրման ճանապարհին խոչընդոտող այդ գործոնների կամ ռիսկերի կամ սպառնալիքների կանխումը, դիմագրավումը, հա, որտեվ դա արդեն կներեք անձնական բան չի, դա ամբողջ պետության հետ կապված հարց է, սա լուրջ, մենք լուրջ ճակատագրական ուրեմն ժամանակներ են կապվում, եւ այստեղ բավական պետք է սկզբունքային հետևողական դիսկորոշումը եւ աշխատանքը, ի դեպ ասեմ մի օրինակ, որպեսզի ավելի հասկանան, թե ինչի հետ գործում, երբ որ մենք հիշում ենք ժամանակին Նիկոլ Փաշինյանը շնորհավորեց Լուկաշենկոին այդ խայտառակ ընտրություններից հետո, երբ որ մենք, ես անձամբ նաեւ քննադատեցի եւ Բելարուսի մեջ շատ իրավապաշտպանները ուղղակի զարմացած էին, ցավոք սրտի նրանցից շատերը կամ բանտերում են կամ ստիպած են եղել թողնել Բելարուսը, թե ինչպես կարող է նախկին քաղբանտարկյալը բռնապետի, հա, այդ շնորհավորել ընտրության արդյունքների կեղծման, հա, հետ կապված, եւ հետո հիմա դժգոհում է կամ ասում է, որ Լուկաշենկոյի հետ էլ գործ չի ունենալ, հասկանու՞մ եք, արժեքային հենքը, երբ որ կարևոր չի, կարևորվում հարաբերությունների ձևավորման հետ, հա, չէ, շահերը պետք է լինեն, նախ նորեր հայտնի, որ Բելարուսը Ադրբեջանին ենք է մտակարարել, կներեք, դա հրապարակային թվեր են եղել, այսինքն այդ ինչ տեղի ունեցա, որ այն ժամանակ շնորհավորում ես, հիմա չես շնորհվում, իհարկե լավ է ասում, թե ուշքան երբեք, բայց կներեք, մեր կյանքից է գնացել այդ ժամանակը, չէ, ես հիմա չեմ ասում, որ երեսով տալու համար, բայց
Երբ որ դու արժեքային հիմքը չես պահպանում եւ ես դրա չես եւ այդ քո շահերը ձևակերպում, ապա կներես այդ դեպքում դու կմնաս այն կարգավիճակում, որ դե ըստ բան նպատակահարմարության, կներեք նպատակահարմարության, չգիտեմ ինչ նպատակահարմարության, որտեղ անհամատեղելի է ժողովրդավարական հեղափոխություն իրականացրած Հայաստանի ժողովրդի ակնկալիքները հապկի անդամության հետ, կամ ԵԱՏՄ-ի անդամության հետ, կամ ԱՊՀ-ի անդամության հետ, սա ի սկզբանե էր հայտնի, եւ հիմա Ծիխանովսկայի հետ հանդիպումը լավ է իհարկե, եւ դա քաղաքական դեմարշ է հենց Լուկաշենկոին, հա, որ ես ստեղության ճանաչում եմ Ծիխանովսկային որպես իրական լեգիտիմ ներկայացուցիչ, ոչ թե քեզ, բայց կներեք, սա հետ կապված հարց կա, եւ իհարկե դա ոչ միայն Լուկաշենկոին, այլ նաեւ Կրեմլին, հա, որտեղ Լուկաշենկոն սուբյեկտ չի այլևս իդեաբան, բայց դրա հետ կապված ունես պատասխանները գլազու, ինչա գլազունիներ, թե ինչ է դրանց, հա, գալուզին, այո, հողի վրա պատասխանների մասին է խոսքը, ասում եմ, եթե դու ասում ես Հարավկովկասյան կամ հայկական երկաթուղին շնորհակալություն ասել վերականգնելու համար, դեր մեռանք ասելու, համար դա վերականգնելու իրաց գլխին կապ չի վերջին հաշվում, մեզ պետք չէ այդ ձեպի վերականգնում, հասկանում եք ոնց է, մեզ պետք իրապես այնպիսի ուրեմն կառավարում, հա, որտեղ կոռուպցիան, իսկ հայկական երկաթուղում կոռուպցիան եղել է, կա ու շառնակվում է, մեզ պետք չի կոռուպցիա ասած փողերով մեզ լավություն անեն, հետո ասենք թե բայց լավություն պարտավոր են նախանել, դա իրենց գործառույթն է, բայց այդ ինչ գումարների հաշվում, թալանել են ամբողջ երկաթգիծը, հիմա այդ թալանի հաշվում երկու կոպեկ գցում են, վերանդկանում են, կամ բան, ես էլ ասում շնորհակալություն, հետո մի երկու տարի հետո, երբ որ այդ երկաթգծի արդյունավետությունը կլինի, հա, ցածր, ասենք թե այս նոր այս ինչ է կանոն, նոր է կարող, շուտ այնց ենք ասել, երկաթգիծը կոնսեսիոն կառավարման, հասկանու՞մ եք, այսինքն այստեղ տնտեսական դիվերսիֆիկացիայի տեսակետից լավ, դուք որպես Ֆրանսիայից կամ Միացյալ Նահանգներից կամ Գերմանիայից, հա, Սևծովով ընդհանրենք ինչ որ ձևով վերեցիք Վրաստանով Հայաստան բան, հա, ինչ որ ապանակներ եւ բիզնես եք անում, այդ դուք գործ եք ունենալու հայկական երկաթգիծը կառավարող այդ ռուսական կողմի հետ, կներեք, ո՞նց եք դուք պատկերացնում, ինքը ո՞նց աշխատելու, երբ որ բավական շատ բիզնեսներ հենց Ռուսաստանում արևմտյան բիզնեսներ դադարեցին իրենց գործունեությունը, իսկ դու Հայաստանի տարածքում շարունակել ես այդ ռուսական կողմի հետ համագործակցությունը, կներեք, հասկանու՞մ եք, այսինքն շատ հարցեր ա, որոնց պատասխանները ոչ թե արևմուտքում պետք է փնտրել, այլ Երևանում, այո, եւ ոչ թե Մոսկվայում, շնորհակալ եմ, շնորհակալ եմ զրույցի համար, հաջողություն ձեզ. Հարգելի հեռուստադիտողներ, զրուցում էի Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար, իրավապաշտպան Արթուր Սաքունցի հետ։